Stvereni tentesion, corupția. Angela. Da, peta cambije, hana araberițiumna. Hasta cistalis. Mijine, hingetaru, hașiani mod, sa iehela, ksanile cu chestocos. Ancel tari mici barceș, ksanile cu temin. Băi, hingetarva, mijine, ksanile cu chestocos. Aistive, nahort hingetarne, tata am vela ksanile cu chestocos, ksanile cu tocos, chestocos, aracintatska. Băi, hai, în gândul taser cu tva canița arace, vor, kensa toșa ca infondi mijosnere, aranzinei, mi-aș numesc. Apa mă întreb, pur și simplu, dacă nu ești în camera cu azari scădneri, ești tivic să nu-i tocose la ea. Mima, e smart, e inctari, aș hotela, aș mai bine unem. Ingetarul, toșa carne, tocose va te naprele. Când e naftil, nu le cantă și acolo. Mi-i naiv parze țin, n-a hot panum, aș hotogne, vezi tocose la vei naprele. Iar că este harț ca arțoc, că pe intovați. Parchevatul nere, pentru că am înțeles în tanul așcatul nere, e cam teri meci. S-a apurinit pohe, în ce ai jocuri, pat chiar cu vreme apurinit, e încă am parchevatul în tan, e vorbind că s-au mai avut și canet pitan. Bați în așcatul var ce barsa, sunt iete în pat gama vrea așcatul var barsa, sunt vreo aranze de barse. Hoske urnac, paimana ca nimas, m-a înghirit, ce mi-și mut, utau razare ca mine, au razare drame, ha? Iar stivați ne tam, boh, șahtam barsa snel. Պատգամավոր, փոխնախարար, նախարար, բաժնի վարիչ, մինիստրության, հասարակ աշխատողներ, իդեպ, նշենք, որ 250 000-ից պետական ծառայողների, պետական աշխատանքի գտնվողների տիպը դարձել 272 000. Այսինքն, որ ինքը ասում է, ես 12 մինիստրությունում աշխատում, իրականում գյուղնախարարություն նույնիսկ չեն բանանում. Իպր թե չունեն, իրականում 40 գերատեսչություն կա, կոմիտեներ, բաներ, հետ ինչ տա, հաճախ հետ կոմիտեների աշխատակազմը շատ ավելի շատ է կան տեպան։ Եվ, այս վիճակում մարդիկ ուրեմ են բան են արել, թողել հասել են նրան մարդիկ, որ որևէ ցուցանիշ չկա, որ նախքին լավ է։ Վերցնենք օրինակ թոշակառուները 2007 թվականներին նրանց իրական եկամուտը կրկնապատվել է 5000-ը դառնա 12000 թոշակ, 2000-ը կերել է ինֆլյացիան, 5000-ը ավելացել է, կարտոֆիլն էլ 70 դրամ է, 70 դրամ, կաղամբը 50 դրամ էր կամ 70 դրամ, հիմա օրինակ եմ ասում, պայմանական եմ ասում։ Մինիմալ զամբյուղի իշքան էր 70? Հա, մինիմալ զամբյուղի բավարարման աստիճանը ավելի բարձր էր։ Մարդիկ աշխատեցին, 2008 թվին մենք ունենք 23% աղքատություն։ Անցյալ տարի, իբր իր աճի պայմաններում, մենք փակել ենք 26.5% աղքատության։ Ուրեմն, ինչքան մարդ է սովորում ուղարկել։ 500,000 թոշակառուից քանիսին է ուղարկել։ Նայքիչան, վար կատալիս իրամարդկանց, որոնք անում է բնակարանային շինարություն, որով աճարվում է, բիզնեսը, ինքը միատ ստորգետնա գարաշ չի կարուցում, ինքը միատ անցում չի կարուցում, ես քաղաքը պարզապես թնարությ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 ու բայց այդ վարկերի պատճառով փողը շրջանառության մեջ ավելանում է եւ գնաճը մեծանում է։ Անցյալ տարի մենք փակել ենք սպառողական ապրանքների գծով 8-7% գնաճ, 14% բաներ, պարենամտերք։ Այս տարի առաջի 2 ամսում արդեն նորից ունենք 8.1% գնաճ, ունենք 0-ական բարձրացում թոշակների եւ այլն։ Արդյունքում մենք տարեկան 25000 մահից ունենք 36000 մահ։ Կյանքի միջին տևողությունը 75.9 18-ական տարուց 5 տարու միջել է դարել 72.4, այսինքն 5 տարում 3.5 տարով կրճատվել է կյանքի միջին տևողությունը։ Կամ ամուսնալուծությունները, որոնք Հայաստանում ավանդաբար քիչ էին, 14%-ից դարել են 29%, այսինքն մտել ընտանիք բաժանում է մարդկանց։ Դրանք փաստեր են, ակնառու փաստեր են, որ ոչ ոք, եթե տեսնում եք Արմագեդոնին, իրանք չեն ռեակցիա տալի, չեն էլ կարող ռեակցիա տալ։ Այսօր նաև երկու բառով ասեմ կոռուպցիոն սկանդալների մասին, որ ինքը այդքան ասում է կոռուպցիա։ Եվ այսպես,
Պետական բյուջե հնա, ցուցանիշը ցույլ է տալիս, որ բարելավում չկա, որևէ ձևով չեն կարող ասել կոռուպցիոն բարելավել, ավելին գործում են կոռուպցիոն շատ լուրջ սխեմաներ, ես արդեն ձեզ բերեցի ֆուտբոլ բանի, ավտոբուսների պատմությունը, որը թափանցիկ չէր, տենդերը մտցնում են, ասենք այս ընկերությունը ուզում են հաղթեն, ասենք ասում են այս ընկերությունում այս ավտոբուսի դռան ասես մի ժեշտի կտոր կա կախած, այտենց մի պայման ենք դնում կամ բան ենք անում, և անում են այն ինչ ուզում են, միանգամից հաղթում են մի ընկերություն, որ 2.5 անգամ ավելի գինը ասում։ Բերենք Քաջանի պղնձամոլի դունեն կոմբինատը, 15%-ը պետական էր, չէ, և այդ պետական բանը նորից տնորին էր, ու ամենտեղ Տիգրան Ավինյանը տնորին էր, 21-22 թվականի դիվիդենդ մուտք եղել է բիջը Քաջանից, բարձր շահութաբերությամբ աշխատել է, 23 թվականի բիջեին դիվիդենդ նախատեսված է, բայց պետականը ո՞րն է, 15%-ը, ո՞ւմ եք տվել, ո՞վ է հաշիվ տալու, Ավինյանի գրպանը։ Բերենք մեկ այլ օրինակ, 10 միլիոն դոլար տվեցին բյուջեից առանց մրցույթի Արմեն Սարգսյանի կավորությամբ, ստեղծվեց Fly Arna, Fly Arna-ից մենք մուտք ունեցել ենք բյուջե, պետական ընկերությունը, չէ, ավիաընկերությունը, 50%, 50-ը 50 արաբներին, ընդ որում առանց մրցույթի է եղել, չկա այս տարվա բյուջեում չի եղել, և հաշվետության մեջ 22-ը չկա, այս տարվա բյուջեում էլ մի չկա, կամ ամբողջ այդ հանքարդյունաբերությունը, ինչ է նշանակում հանքերը գտնվում են շահագործողների բալանսներում, փոխեք այդ կարգը, հանքը ըստ սահմանության հանրային սեփականություն է, հանքը կա, կա Քաջանի պղնձամոլի դեմ, տարեկան ինչքան արժանա, այդքան հանքակար իրեն ծախում ես որպես պետություն, իհարկե մի քիչ ավելի ցածր գնա, որպեսզի տոլտաս որ ինքը շահույթ ունենա, բերել են մոգնել են մի հատ բանաձև, ինչ որ ձև հարկում են շահութաբերության բնապահպանական վճար, բան այդ բոլորի հիմարությունը, ինչ բնապահպանական վճար, վերցնում ես բնությունից մի բան, դրա արժեքը դուր, արժեքի մի մասը դու պիտի շահույթել ունես, այս բաներին, կոռուպցիոն բաներին, առանց տենդեր մրցույթների բաներին որևէ բան չի երևում, հորիզոն չի երևում, կամ բերենք հետևյալը, հանրապետությունում 5 տարում կրմապատվել են իրավախախտումը, 20,000-ի դարձել 37,000, ավելացել են սպանությունները, ավելացել են բռնաբարությունները, մենք ամեն օր լսում ենք մի հատ հեքիաթ, մի հատ պատմություն, հիշում եք Փաշյան ինչպես էր պայքարում իբր ազնվության դեմ, մի հատ երկաթի կտոր առել էր, մտել էր, ինչ որ շինարարության մասներ խոսում, կարծեմ Սամվել Ալեքսյանի գործնեության հետ էր կապված, եւ այլն, ազգային ժողով էր բերել այդ երկաթի կտորը, կաբելի կտորը, կաբելի փոճուր կտոր, հա, հիշում եք, բա մրցույթը չեն արել, էս ճիշտ չի, էս այդ կաբելն է, Բաքուն ինչ եղավ, այս բոլորը շատ տխուր հետևությունը թողում, 5 տարի աշխատես, 3.5 տարով կյանքի միջին տևողություն կրճատես, մենք 87-րդ տեղում ենք աշխարհում, առանցապես մի բան չէր, հիմա 122-րդ պետությունն ենք կյանքի միջին տևողությամբ, մեզից հետո մնում են Աֆրիկա մաֆիկաները, Աֆղանստան, Աֆրիկա բան, Վրաստանն արդեն բանա 77 տարի է, զգում ես, որ սոլիդ պետությունը դառնում, հա, ուրեմն այս բոլորը իրավախախտումները, հա, այս բոլորը իհարկե, այս բոլորը մեր քթից է դուրս գալու, այս բոլորը բերելու է պետության գործանման, մենք արդեն լրջորեն նստած խոսում ենք, որ իրոք պետությունը կարող է գործանվել, և որ այս պետությունը պրոբլեմ չուներ, պրոբլեմ չէ, տարածաշրջանում համարվում էր ամենահզոր պետությունը մինչ Փաշյանի իշխանության գալը, քաղաքապետի ընտրություններ, մասամբ խոսեցին դրա մասին, այսինքն պիտի լինի միասնական թեկնածու և այդ ընտրությունները վերաձել համազգային շարժման։ Այո, կարող է կողքից միասնական որնա, իրանք, չգիտեմ, հանրապետություն, մանրապետություն, լուսավոր բան, իրանք կդնեն կողքերից, իրանք կողքից կդնեն քաղաքական ուժեր, բայց ինդիմությունը ես չեմ հասկանում, եթե 21 թվի հունիսի պահվածք ունենա, կորած է, կորած է, ուրեմն ինքը Փաշյանի պատվերն է կատարում, նրանք, ովքեր համարում են իրենց ոչ իշխանություն, ընդդիմություն ու չեն միավորվում, սա արդեն մենք գնում ենք նրան, որ արդեն մի տարի հետո հնարավոր է այս քաղաքը վերանվանվի ասեն Իրիվան։ Մենք էլ Արցախի մասին ենք խոսում։ Մենք էլ Արցախի մասին ենք խոսում, այո, եթե սա չի արգում, ուրեմն վերջ։ Այսինքն դիմադրությունը բոլոր առումներով ջարդել է, էլի, կոտրան, տեսեք, ասում եք ազգայինը հանել, հայրենի, սա հանել, նա հանել, կարոզել ես տանել։ Այո։
Դուք միշտ այսպես ավարտում եք արդեն, կարելի ասել ավարտեցինք, պարոն Բագրատյան, միշտ այսպես շատ կոնկրետ առաջարկներ եք անում. Դե այսօր ես Արմագեդոնը ոնց որ գրված է, ես այնտեղ առաջարկներ չկան, ինչպես պետք է ուղղել, բայց դուք հասկանում եք, որ ես դրան բոլորում եմ, հասկանում եք, գիտեմ, ես այսօր չեմ ուզում այդ մասին խոսել, չեմ ուզում այդ մասին խոսել, մեկա Հայաստան լինելու է, չի հաջողվի ոչ ոքի Հայաստանը խլել, այդպես էլ ասում ենք, Արցախի տարածքը լինելու է, Շուշին լինելու է, Հովորտա չի լինելու, հանումյատ ընենց է լավկան ու... Այն մի ռոպե պարզ ենք էլ է, լինելու է, մենք գտնելու ենք բոլոր են մարդկանց, որոնք այսօր կանգնած են և հայրենիքի դեմ, ասենք Խոսքի օրինակ ասում են, ինչ է եղել, թող թուրքերը կան Սիսիան իրար հետ ապրեն, մենք այդ մարդկանց գտնելու ենք. Մենք այդ հաղորդ... Մարդիկ 90% լինեն 10% այսպես ոնց են գտել, 10%, այդ 2% ոնց է գտնելու ենք? Ընդհանրապես կապ չունի քանի տոկոս են իրանք, որովհետև այստեղ կարևորը ճիշտն է. Հայ են այն մարդիկ, որոնք հայրենիք ունեն և այլն, այս օրենքները խախտելով Հայաստանի Հանրապետության պետության դեմ խոսելը դա արդեն դավաճանություն է, այդ նույն լրագրողը, որ Պետրոսի մոտ էր, նա անմիջապես այնտեղից դուրս գալուց հետո ԱՎՑ-ն պետք էր ձերբակալվեր, անմիջապես պիտի ձերբակալվեր Թաթուլ Հակոբյանին. Հա, նու ես չեմ ճանաչում ովը, բայց նայեց նայեմ ինձ։ Չեմ արդարացել, որ բան արցախցիներին պետք է ինչա։ Հա, ԱՎՑ-ն անմիջապես պիտի ձերբակալվեր, բայց նույնիսկ Արցախի նախագահն դա չի պահանջում. Չի պահանջում, թե չի պահանջի, դա է չի պահանջում, լավ, Նիկոլի դեմ չի կարողանում խոսել, սրան դեմ էլ չի կարողանում խոսել։ Թե բայց դուք ասացիք, ինչ է կարող, շատ հանգիստ կարող է Ռադան էլ իրան, ինչ ապատային, վախեցած է, ասացիք Արայիկին հանեն, չգիտեմ ինչ, որտեղ ձեր մնացած առաջարկները բխում է դրանից, ինչ պիտի անեն արցախցիները, մեկի խոսեցինք, Արայիկը դա չի անելու։ Արցախցիները հենց Արայիկն է, թե չի գիտեմ արդեն։ Դե հիմա այսօր ես հաստատում եմ։ Ես օրինակ Արցախից Արցախցիները 70% էվակուացիայի մասով Արցախից արձագանք դեռ չեմ ստացել, մեկը չի ուզում խոսա դրա դեմ։ Կամ մի հատ ստահակներ կան տարբեր այդ առաջին նյուզերի, մա ինչ ամեն ստահակներ մի քանի դեմքեր կան, չգիտեմ, անթա դեմ բան ասենք նկարածա բանի Վիտալի Բալասյանի դեմքը, այս դավաճանին երբենք ձերբակալելու։ Տականքներ էլի։ Հա։ Գեներալ Տականքներ։ Կամ ոչ պատերազմ են տեսել, իրանց ղեկավարն էլ նստել է բանտ դրա համար, որ փախել է, դիզերտեր էր բանակից, խոսք Արման Բաբաջանի մասին, դիզերտեր, դրա համար նա նստեց, դրա համար նա նստեց իրեն։ Հա, և այնտեղ կա, այնտեղ հիմա անունը չեմ հիշում, Գոկորյան է, Գրիգորյան է, Գրիգորյան է։ Աջեստովներ, բարոյական մի քիչ բան ունեցեք, էլ եկեք վեր ընկեք երկիր, ռադար եք ձեր բերած շղերին, իրանց աջացած բերած շներին են, գլխավոր շանն էլ վրեն, հիմա իրանք Եվրոպաներում են, Եվրոպաներում են, ես վախ, ես ինչ երկիրը Հայաստանը, իրանք գործչուն են Հայաստանի հետ, են Հայաստանը լավ էր, երբ որ չաղ ու բախտավոր լղոզած տղերքով կառավարում էինք, հիմա գործչուն եք, պայհարկ եք գործչուն են Հայաստանի հետ, բան ա գալի, Թուրքիայի հոտ ա գալի, թուրքերի հոտն ա գալի, դուք եք բերել այդ թուրքերին, ո՞վ ա բերել այդ թուրքերին, սա ո՞վ ա բերել, որտեղ ոչ մի բան միջև վերջ չենք ասում, բայց սրան չնեղացնենք, նրան չնեղացնենք, հեսա մի խայտառակել այդպես չմիավորված գնալու են քաղաքապետի ընտրության, չէ, ես կասկած չունեմ, որ չմիա չեն միավորել այդպես գնալու են, դա տեսնում ենք ինչ են էլի, տեսնում ենք, չգիտեմ, չեմ կարող ասել, հուսով եմ այդպես չի, հուսով եմ ամեն այդպես, պայքարում ենք, սպասում ենք ձեզ ապրիլի 4-ին 16:00 ազգային ժողովի մոտ եկեք, ժողովուրդ եկեք։ Մենակ էլի կիսատ պրատ չասեք, ես բառը չի կարելի, նա չի կարելի, նա չի կարելի, սա պեչի, նա պեչի։ Անժելա, մենք ամեն բան ասել ենք, ես երբեք չեմ երկնչել մինչև վերջ ասելու ճշմարտություն, այդքան բան։ Պարզապես աշխատել եմ։ Ես գնաս, դու ասում ես մի տարի հետո Երևան ա, ես արդեն պարոն Բագրատյանն ա ասում։ Սիրելի հայրենակիցներ, Երևան չի, Իրիվան, Իրիվան արնելու, հա, իրանց ասելու, գիտեք չէ հիմարի ու խելոքի տարբերությունը, որ խելոքը շուտ է հասկանում, դեպի հիմար իրա գլխին գալիս է, էլի նոր հասկանական չի հասկանում, հիմա ես ձեզ 5 տարի բացատրեցին, էլի որը որից հետո է, իմի ջանս պարոն Իսագուլյանն էլ եկավ, ես հիշում եմ կենտրոնով այլու առաջ, հիշում եք պարոն Հայրիկյանի հետ էինք, ինչ ասեց, ես կետ տարկետ տեղի ունեցավ, կետ արկետ, ասեց սա անելու, սա անելու, սա ասում էին, ոս ինչեր եք խոսում, հիմա ձեզ ասում են սա անելու, ատեր ընդիմությանն ասեք ինչ ա լինելու, եթե նույն կերպ շարունակեն,
Ընդդիմությանն են ասեք, պարոն Մոգրեցյան։ Արդեն ասեցի, հերիք, արդեն ասեցի։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից կլինենք ուր եթերում, իմ հյուրն է լինելու Գարնիկ Իսահակյանը։ Շնորհակալություն, պարոն Մոգրեցյան, ասեմ, որ արձագանքը շատ մեծ է, երեք էլ անգամ կարկան քաղաքական գործիչները այսպես փողոցում հանդիպեցին, ասում են, երբ է գալու պարոն Մոգրեցյանը։ Պաստորեն սպասում են, շնորհակալություն։